Այսպես կոչված խաղաղության կամուրջ անունով գործընթացը ուղղակի սրտխառնոց է առաջացնում։ Այդ գործընթացին մասնակցող մեկ հոգի կա, որ վստահություն է վայելում հանրության մոտ։ Մեկ հոգի կա, որ կարող է կամրջի դեր կատարել։ Այս իշխանության մեջ վարչապետից մինչև այն ամենահետին պաշտոնյան, իրենց ողջ ՔՊ թիմը, իրենց սեղանի քաղհասարակությունը վաղուց վստահություն չեն վայելում եւ երբի չեն էլ ունեցել։ Հայ-ադրբեջանական այսպես կոչված վստահության վերականգնումը, իմ կարծիքով, գործընթացը ոչ թե հարաբերությունների կարգավորմանն է ուղղված, ոչ, այդտեղ հարաբերություն չկա, տիրոջ ու ծառայի հարաբերություն է։ Այլ մտավախություն ունեմ, որ ադրբեջանցիներին Հայաստան բերել բնակեցնելու քարոզ է արվում։ Բաքու այցելածները իզուր չէին պատմում իբր գրապահոցի վերածված հայկական եկեղեցու աշխատող կինը, որը Հայաստանից գնացած ադրբեջանցի է, կարոտել է այն բնակավայրը, որտեղ ծնվել, մեծացել է։ Պատրաստվեք, ժողովուրդ։